Սրբույ Գրիգորյան։ Քաղաքացիություն Տիկին Ժամակոչյան, այս նախագծի մեջ շատ սիրուն արտահայտություն կա. Քաղաքականությունը սոցիալական կարիքի գնահատման միասնական համակարգի վրա հենված։ Մենք արդեն քննարկել ենք հանձնաժողովում, եթե մենք չունենք կոնկրետ կարիքների հետ կապված խմբավորումներ, այսինքն կոնկրետ կարիքով անձինք անձանց ցուցակ չունենք, մենք սա ինչպես ենք պատկերացնում անել, թե այս ծառայությունն է սկսելու այս բազաների ստեղծումը, եւ երկրորդ հարցը, որ շատ կարեւոր է, նաեւ իմ գործընկերոջ հարցի շարունակությունն է բյուջեի հետ կապված։ Հիմա եթե օրենքը ուժի մեջ մտնի 2021 թվականի հունվարին, շենքային պայմանները արդյոք բավարար են լինելու, որպեսզի այդ մեկ պատուհանի մեխանիզմը սկսի գործել, որովհետեւ համայնքներ կան, որ սոցիալական ծառայությունը մարսպետարանինն է եւ շատ վատ վիճակում է իրենց տարածքը, զբաղվածության կենտրոնը նախարարությանն է, մյուս գործակալությունն էլ մարսպետարանն է, հետևաբար այստեղ լուրջ ֆինանսական աշխատանքներ են պետք շենքային պայմանները բարելավելու համար։ Շնորհակալություն հարցի համար։ Այո, ըստ էության մենք հենց այս բարեփոխմամբ իրականացնում ենք ձեր նշած խնդիրների լուծումը։ Նկատի ունեմ այն բոլոր մարմինները, որ դուք նշեցիք, զբաղվածության գործակալության տարածքային կենտրոնները, սոցիալական աջակցության տարածքային գործակալությունները, դրանք բոլորը միավորվում են մեկ ընդհանուր համալիր սոցիալական ծառայությունների մարմնի ներքո, եւ այս նախագծի, այս մեր բարեփոխման շրջանակներում մենք իրականացնում ենք տարածքային մարմինների հիմնարար նորոգում, և որոշակի ժամանակացույցով արդյունքում մենք ունենալու ենք 49 հիմնանորոգված նորոգված տարածքներ, որտեղ գործելու են արդեն նոր կառուցվածքով նոր գործառույթներ իրականացնող մարմինները։ Արձագանք։ Օրենքը ուժի մեջ է մտնում հունվարին, շատ կարճ ժամանակ է մնացել, հասնելու եք վերանորոգել եւ պատրաստել տարածքները, որպեսզի ծառայությունը սկսի նորմալ աշխատել։ Սա է իմ հարցը։ Մենք այս պահին արդեն իսկ ունենք 24 այդպիսի տարածք, նորոգված տարածքներ։ Այս տարի միայն այս տարի 9 տարածքային մարմին հանձնվում է, հա, ուրեմն բացում է իրականացվում։ Բոլորին վերջերս էր օրինակ Սևանի տարածքի բացումը, դրանք այս պահին դեռևս գործում են 5 կառուցվածքով, այսինքն ֆիզիկապես են ներկա միայն նույն տարածքում այս բոլոր ձեր նշած մարմինները, եւ այդ թվում նաեւ բժշկասոցիալական փորձակնության գրասենյակի տարածքային կենտրոնները, սակայն առաջիկայում արդեն հունվարի 1-ից հետո ընթացող այս բարեփոխումից հետո դրանք կգործեն արդեն նոր կառուցվածքով, նոր գործառույթներով։ Ինչ վերաբերում է մնացյալ, հա, 24-ից 49-ից հանած մնացյալ տարածքային մարմինները, դրանք եւս որոշակի ժամանակացույցով առնվազն 2 տարվա, 1.5-2 տարվա ընթացքում կունենանք ամբողջովին նոր եւ նորոգված եւ կահավորված տարածքներ, իսկ մինչ այդ վարձակալության սկզբունքով մենք կվերցնենք այդ տարածքները, գիտենք որտեղ, գիտենք ինչպես, եւ կկարողանանք մեր քաղաքացիներին համապատասխան ծառայությունները տրամադրել այդ տարածքներում, ոչ միայն արդեն հիմնանորոգված տարածքները ունենալու։